Բարև ձեզ, ուրեմն JavaScript Execution Engine-ը դա այն համակարգն է, այն ծրագիրն է, որը կարողանում է աշխատացնել մեր գրված JavaScript-ը։ Տարբեր ընկերություններ ստեղծել են իրենց JavaScript Engine-ները, օրինակ, Google-ը ստեղծել է V8-ը, որ աշխատում է Chrome-ի մեջ, միմիջալոց նա նաև աշխատում է Node.js-ի մեջ, Mozilla-ն ստեղծել է Spider-Monkey-ն, որ աշխատում է Firefox-ի մեջ, Microsoft-ն է ստեղծել է Chakra-ն, որ աշխատում է իր browser-ների մեջ։ Ուրեմն բոլոր այս execution engine-ները բնականաբար տակից աշխատում են մի քիչ տարբեր, քանի որ գրել են տարբեր engineer-ներ, բայց կան որոշ ընդհանուր կոնցեպտներ, որի մասին ես այսօր խոսեմ։ Ուրեմն ինչպես է սա ինչի աշխատում։ Եկեք պատկերացնենք browser-ի մեջ ոնց է սա աշխատում։ Ուրեմն browser-ը download-ը անում ձեր HTML-ը, կարդում է, տեսնում է ինչ-որ script tag կա մեջը, գնում է download-ը անում համապատասխան օրինակ source file-ի հղված JavaScript-ը, եւ հետո այդ JavaScript-ը վերցնում է եւ հանձնում է JavaScript engine-ին, որպեսզի նա աշխատացնի։ Բայց JavaScript engine-ը չի կարող աշխատացնի, միչեւ ինքը չհասկանա կոդի մեջ մենք ինչ ենք ուզում անենք։ Կոդը վերջապես ընդհանրապես տեքստ է, չէ՞, մենք գրում ենք տեքստ, մենք գրում ենք function, հետո foo, հետո եւ այլն, այս ամեն ինչը ուղղակի տեքստ է։ Ինքը այդ տեքստից պետքա ստանա ինչ-որ մի ստրուկտուրա, որպեսզի ինքը դետալները, մասնիկները մեր գրված կոդի հասկանա, որ հետո նա աշխատացնի։ Այդ գործը անում է parser function։ Parsing դա այն process-ն է, որից մենք վերցնում ենք տեքստ եւ ստանում ենք մի հատ ստրուկտուրա, որը նկարագրում է իր մասնիկները։ Այդ ստրուկտուրան ծառ է լինում եւ նրան անվանում ենք abstract syntax tree, okay? Այսինքն ինչ է ստացվում, որ մուտքը այս parser-ի դա այդ կոդն է, այդ տեքստն է, որ մենք գրել ենք, ելքը այդ ծառն է, որը դետալներով բացատրում է ինչ է կատարվում։ Օրինակ, այս պարագայում, եթե մենք ունենք ֆունկցիա, որը ունի այսպիսի կոդի մեջ, ինքը parser-ը եւ for parser-ն հասկանում է, որ ա մի ոպեկ, ա ֆունկցիա ում անունը foo է։ Իսկ տակ կա մի հատ if, որը նախ եւ առաջ ամեն ինչը պատկերացեք, ոնց որ ձախից աջ եք կարդում, հա։ Ինքը նախ եւ առաջ այս օպերատորը աշխատացնում է x-ի եւ 10-ի վրա։ Հետո եթե սա truth-ի է, նոր ինքը գալիս է մտնում է այս բլոկի մեջ եւ աշխատացնում է մնացած կոդը։ Իսկ կոդը ի՞նչ կա ստեղ։ Մենք ուզում ենք մի հատ փոփոխական ստեղծենք a, վերագրենք 2, հետո վերադասնենք a անգամ x, չէ՞։ Այսինքն ինքը ստեղծում է փոփոխական a, վերագրում է այս արժեքը 2 եւ դրանից հետո վերադասնում է այս ամենի արդյունքը, այսինքն բազմապատկում է a-ը x-ի հետ։ Հակառակ դեպքում ինքը կվերադարձնի պլյուսի x ու 10 արդյունքը, այսինքն պլյուս x եւ 10։ Այսինքն այս բլոկերը ծառի ուսումնասիրելով այս interpreter, այս ֆունկցիան ստեղ կարողանում է այս ամեն ինչից վերածել այն կոդը, որը արդեն համակարգիչը հասկանում է, այն 0-ները եւ 1-երը, որը կարելի է հանձնել processor-ին, որպեսզի ինքը ուրեմն կոդը աշխատացնի։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք գրում ենք alert, չգիտեմ, hi, ինչ-որ sense մի բան, եւ հիմա սա աշխատացնում ենք, այդ աշխատացնելու process-ը անում է JavaScript engine-ը, որ ինքը սա վերցնում է, ստեղծում ասրանից ուրեմն abstract syntax tree, հանձնում է interpreter-ին եւ նա աշխատացնում է։ Okay, այդքանը հասկացանք։ Հիմա եկեք sense բան գրենք։ Ստեղծենք մի հատ փոփոխական, վերագրենք 5 եւ alert անենք, օրինակ a + չգիտեմ 7։ Չեմ։ Հիմա հարց։ Ստեղ ինքը կարդում է եւ տեսնում է, որ okay, պետք է ստեղծել մի հատ փոփոխական, a վերագրել 5, չեմ։ Հետո եկավ ստեղ տեսավ a, a-ը ի՞նչ է։ Դե մենք նախորդ տողում գրեցինք, որ a-ը 5 է, չէ՞։ Բայց ինքը ո՞նց իմանա, որ a-ը 5 է։ Ինքը պետք է հիշի, որ a-ը 5 է, չէ՞։ Հիշի, հիշել, հիշողություն։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ հետիք չի, որ JavaScript engine-ը կարող է աշխատացնել մեր կոդը, ինքը նաև պետք է ունենալ ինչ-որ մի համակարգ, որպեսզի ինքը հիշի ինֆորմացիա։ Ձեր համակարգի մեջ կան տարբեր սարքեր, որոնց դերը հիշել ինֆորմացիա է։ Իրականում սարքերի քանակը բավական շատ է, բայց ես ուզում եմ կենտրոնանալ միայն այս մեխանիզմի վրա։ Ուրեմն սա ձեր hard disk-ն է, hard drive-ն է, եւ ձեր file-երը հիմնականում նստած են իր մեջ։ Ինքը լավ է նրանով, որ առաջինը ծավալով բավականին մեծ է, ինքը բավականին շատ ինֆորմացիա կարող է հիշել, եւ
Եթե դուք ձեր համակարգիչը անջատեք եւ միացնեք, այդ ինֆորմացիան շարունակում է հիշվել իր մեջ։ Այսինքն ինքը չի մոռանում ինֆորմացիա, երբ որ համակարգիչը անջատվում է։ Բայց խնդիրը ինչու՞ է, որ ինքը բավականին դանդաղ է աշխատում եւ ինքը նույնիսկ հեռու է պրոցեսորից։ Բայց պրոցեսորը ինքը ոնց որ ուղեղն է, չէ՞, ինքն է աշխատացնում կոդը։ Հետևաբար, եթե պրոցեսորը անընդհատ պետք է գնա հասնի դիսկից անընդհատ ինֆորմացիա կարդա, որպեսզի իր հաշվարկը անի, դա կտևի բավական երկար ժամանակ, այսինքն պրոցեսորը կաշխատի շատ դանդաղ։ Հետևաբար ինչ է ստացվում, որ ստեղծվել է երկրորդ հիշողություն, որը կոչվում է RAM, Random Access Memory, ISAE։ ISA ինքը ասես բարակ, ասես չիպը, որը ասես դնում են այդ պլատայի վրա, որտեղ պրոցեսորն է, այսինքն պրոցեսորը ստեղ է, ինքը ստեղ ասես կողքը ասես սխմում են, ու ինքը աշխատում է շատ արագ եւ բավականին մոտ է պրոցեսորին։ Բայց ի տարբերություն դիսկին, ինքը քանի որ փոքր է նախ, շատ ինֆորմացիա չի կարող հիշել։ Երկրորդն էլ այն է, որ երբ որ համակարգիչը անջատում եք եւ միացնում եք, սաղ ինֆորմացիան իր մեջ կորում է։ Այսինքն ինֆորմացիան միայն հիշվում է այն ժամանակ, երբ որ ոնց որ համակարգիչը աշխատում է, դրանից հետո կորում է։ Նենց որ ֆայլեր հաստատ այնտեղ պետք չեն պահել, ու ժամանակավոր երևի, բայց երկար ժամանակ չարժի, որովհետեւ եթե համակարգիչը անջատվի միացնի, ֆայլը կկորի։ Դրա համար հիմնականում երբ որ դուք ֆայլեր եք տեղադրում, ձեր նկարները եւ այլն, դրանք արդեն գնում են drive-ի մեջ։ Իսկ ինչ է գրվում ստեղ։ Երբ որ ձեր ուրեմն ծրագիրը աշխատում է եւ դուք տեղադրում եք փոփոխականներ, փոփոխականների արժեքներ, դրանք գրանցվում են ստեղ, օքեյ։ Հետո արդեն երբ որ ձեր կոդը արդեն աշխատում է ստեղ, ինքը ավելի հասանելի է լինում։ Հիմա, բայց ես ասեմ, որ պրոցեսորը անընդհատ ստեղից էլ չի կարդում, որտեղ պարզվում է սայլա դանդաղ։ Պրոցեսորը իր RAM-ի մեջտեղը ունի էլի փոքր բլոկեր հիշողությունների, որոնք որ ավելի փոքր են եւ նույնիսկ ավելի մոտ են պրոցեսորին, եւ պրոցեսորն է ինքը իր մեջ ունի հիշողություն, կոչվում է registry, բայց փոքր քանակով, ու ինչ է ստացվում, որ ինքը ինֆորմացիա վերցնում է, ինքը հաշվարկը անում է, հետո եթե ուրիշ ինֆորմացիա է պետք, ինքը սկզբից այդ առաջին ամենամոտ բլոկից է փորձում կարդալ, եթե չկա նոր գնում է հաջորդ բլոկից է կարդում, եթե չկա նոր գալիս է հասնում է ստեղ, օքեյ։ Այսինքն ինչ է ստացվում, որ ինչքան մոտիկ լինի այդ ինֆորմացիան, որը պրոցեսորը պետք է հաշվարկի, այդքան ավելի արագ նա կաշխատի։ Հետևաբար կան տարբեր լիքը տենց դետալներ հիշողությունների ընթացքում, որոնք որ անընդհատ փորձում են այդ ինֆորմացիան մոտ բերել պրոցեսորին։ Հիմա ցանկացած ծրագիր, Visual Studio Code, Skype եւ այլն, երբ որ նա աշխատում է, այսինքն երբ որ դուք ոչ թե պատկերացնում եք Windows-ում double click եք անում իր վրա ու ինքը բացվում է այդ աշխատումը, այդ կոդը, երբ որ աշխատում է, դառնում է process, օքեյ։ Process-ը դա այն է, երբ որ ուրեմն operating system-ը ասում է, «Ա, մի ոպե, այս կոդը ես պետք է աշխատացնեմ»։ Եվ ինքը ինչ է անում։ Ինքը հերիք չի, որ այդ կոդը ոնց որ աշխատացնում է, խոդի է գցում։ Ինքը այդ կոդին, այդ process-ին տրամադրում է հիշողություն, օքեյ, որը ինքը տակից, երբ որ ուրեմն այդ կոդը, այդ process-ը գրում է այդ հիշողության մեջ, operating system-ը տակից դա ուրեմն վերում է եւ գրում է հենց ֆիզիկական RAM-ի մեջ, հա, chip-ի մեջ։ Երբ որ կարդալուց էլ ինքը հետ կարող է հետ կարդա, օքեյ։ Այսինքն այդ մասը մեր process-ը չի անում, հա, մեր կոդը չի գիտի RAM-ի մասին, բանի մասին, ինքը ուղղակի գիտի, որ կա մի ասած հիշողություն, որը operating system-ը, օպերացիոն համակարգը, թե դա Windows-ն է, թե ինչն է, մեզ տրամադրել է, եւ մենք կարող ենք այդ հիշողության մեջ ինչ որ ինֆորմացիա գրենք, օրինակ փոփոխականների արժեքներ գրենք, հետո հետ կարդանք եւ այլն եւ այլն։ Այս հիշողությունը կարող է աճի եւ փոքրանա, այսինքն process-ը կարող է խնդրի operating system-ից էլի հիշողություն, ու ինքը եթե կարող է տրամադրում է։ Եթե չի կարող, խնդիր է առաջանում եւ կարող է ստանալ out of memory exception, այսինքն հիշողությունը սպառվում է բարեբոնի մասով։ Եվ ուրեմն operating system-ը ինչ կարևոր դեր ունի այստեղ, որ ինքը պետք է տարբեր process-ներին իրարից պաշտպանի։ Այսինքն ինքը պետք է նենց անի, որ հանգած այս հիշողությունը հանգած չհատի ուրիշ process-ի հիշողությունը։ Պատկերացնում եք, դուք ունեք Skype ու մի հատ Visual Studio Code, ու մեկը փոփոխական ստեղծի, որը գրի ինչ որ ուրիշ process-ի փոփոխականի վրայից, ինչ որ տենց մի բան, դա չի կարելի բնականաբար։ Ամեն process-ը պետք է ունենա իր հիշողության տարածքը, memory space։
Հենց որ օպերացիոն համակարգը OS-ը հենց դա է ծրագրում ամեն process-ին տալիս է ինչ որ մի block հիշողության, որտեղ որ ինքը կարող է գրել։ Եվ ինքը հաստատում է, որ այդ block-ը հանգաշ չհատի ուրիշ process-ի block-ին։ Բացի դրանից, օպերացիոն համակարգը կամ OS-ը նաև որոշում է, թե process-ները երբ են աշխատում processor-ի վրա։ Օրինակ, այս պարագայում մենք ունենք մի հատ processor, բայց երկու ծրագիր, չէ՞։ Ինքը ինչ կանի, ինքը մի քիչ այս process-ը կաշխատացնի, հետո stop կտա, հետո մի քիչ այս process-ը կաշխատի, հետո stop կտա, հետո այս process-ը, եւ այն եւ այն։ Ու քանի որ ինքը անընդհատ այնպես մի քիչ մեկը աշխատացնում, stop-ը տալիս, մյուսն է աշխատացնում, մեծ համար նես տպավորությունը, ոնց որ երկու ծրագիրն է մեր ոնց որ պատուհանի մեջ աշխատում են զուգահեռ, բայց իրականում զուգահեռ չի, այլ ամեն մեկը քիչ-քիչ նենց է աշխատում ու այնքան արագ է աշխատում, որ նենց տպավորությունը ոնց որ երկու ծրագիրն է իրար հետ աշխատում են։ Եթե դուք Windows եք օգտագործում, դուք կարող եք բացեք Windows Task Manager-ը եւ այնտեղ դուք կարող եք տեսնել բոլոր process-ները, որոնք որ այս պահին աշխատում են ձեր համակարգի մեջ։ Կլինեն ուրեմն process-ների անունները, ինչքան հիշողություն են նրանք օգտագործում եւ CPU-ն դա ձեր processor-ն է, այսինքն որ տոկոսն է processor-ը, նա հիմա օգտագործում։ Նաև կարող եք նշեք ինչ որ process եւ click անեք end process, որպեսզի որևէ process-ը անջատեք։ Հիմա եկեք այստեղ ուշադրություն դարձնենք կա Chrome եւ ելի Chrome եւ ելի Chrome։ Դառնակ ինչ է նշանակում 3 հատ Chrome։ Ես ունեմ մի հատ Chrome պատոհան, բայց ունեմ այսքան տարբեր process-ներ։ Ինչ է կատարվում։ Բացատրեմ։ Ուրեմն Chrome-ը ամեն անգամ դուք tab եք մեջը բացում, այն մի հատ փոքր պատոհանիկ է, որ մեջը կա տտտտտ մի հատ մեծ պատոհանի մեջ։ Այդ ամեն tab-ի համար առանձին ինքը ստեղծում է մի հատ առանձին process։ Դա նրա համար է, որ եթե որևէ այդ tab-երից մեկի ծրագիրը, եթե հանկարծ ծխվի, եթե ինչ-որ խնդիր առաջանա, հիշողությունը սպառվի, չգիտես, ինչ որ մի բանով հարց լինի, ու ինքը այդ process-ը անջատի, մնացած tab-երը չծխվեն, այլ շարունակեն աշխատել։ Հետևաբար, երբ որ Chrome-ը աշխատում է, այդ tab-երը, որ դուք բացում եք, ամեն tab-ի համար ինքը մի հատ առանձին process-ը ստեղծում, եւ դրա համար մենք ունենք Chrome.exe, Chrome.exe եւ նորից Chrome.exe։ Քանի որ JavaScript engine-ը աշխատում է browser-ի մեջ, if browser-ը երբ որ աշխատում է դա process-ը, որին տրվում է հիշողություն, չէ՞, դա նշանակում է, որ execution engine-ը, JavaScript engine-ը կարող է օգտագործել այդ հիշողությունը, որպեսզի գրանցել տարբեր ինֆորմացիա, որ նա չմոռանա։ Այսինքն, ինչ է ստացվում, որ եթե եկեք ենթադրենք, որ սա այդ հիշողությունն է, հա։ Okay, դա նշանակում է, որ ինքը այս կոդը երբ որ աշխատացնում է, ինքը այս առաջին տողը, երբ որ աշխատացնի, ինքը կգրանցի այն փաստը, որ կա A, որը 5 է։ Ահա, գրանցեց։ Հետևաբար, երբ որ ինքը գալիս է ստեղ եւ աշխատացնում է սա, ինքը տեսնում է, որ օ, մի րոպե, ան ես գիտեմ, ես հիշում եմ նա ինչ է, որտեւ ինքը գրանցել է հիշողության մեջ այն փաստը, որ A-ը 5 է, եւ ինքը հասկանում է, որ սա 5 է, ասում է 5 գումարած 7, ստանում է 12 եւ հետո նկարում է այդ էկրանը պատոհանի վրա։ Իրականում JavaScript engine-ը շատ տարբեր ինֆորմացիա պետք է պահի այս հիշողության մեջ, նեծ որ ինքը փորձում է ինչ-որ ճամապանական ձևով դասավորել այդ ինֆորմացիան հիշողության մեջ։ Նեծ որ իրականում ինքը ինչ է անում, ինքը ստեղծում է ոնց որ 3 խմբակ, կարելի ասել, հիշողության մեջ՝ globals, call stack եւ heap։ Ուրեմն globals-ի խմբակի մեջ նա պահում է global փոփոխականների մասին, call stack-ի մեջ ինքը պահում է այս պահի իրավիճակի մասին, ներկա պահի իրավիճակի մասին, հեսա կբացատրեմ դա ինչ է։ Heap-ի մեջ էլ ինքը պահում է հղված արժեքները, հիմնական այսինքն օբյեկտները, ֆունկցիաները, զանգվածները, այն արժեքները, որոնք որ հղված են, պահվում են heap-ի տարածքի մեջ, օքեյ։ Հիմա եկեք մի հատ ավելի բարդ կոդ ուսումնասիրենք, որպեսզի տեսնենք այս ամենը ինչպես է աշխատում։ Ուրեմն պատկերացեք, հիմա մենք մեզ ոնց որ JavaScript engine-ի դերի մեջ ենք դնում ու փորձում ենք այս կոդը աշխատացնել։ Եկեք ենթադրենք, որ parsing-ը բանը արդեն syntax tree-ն արդեն ունենք, արդեն հասկանում ենք այս կոդը ինչ է, հիմա ուղղակի փորձում ենք իրեն աշխատացնել։
Նախ եւ առաջ շատ կարեւոր է հասկանալ մենք որտեղ ենք գտնվում կոդի մեջ։ Սա շատ կարեւոր է։ Հենց որ մենք եկեք ուղղակի դա գրենք որպես տող, հա, մենք ասենք որ մի հիմա առաջին տողի մեջ ենք, երրորդ տողի մեջ ենք եւ այլն։ Իրականում տակից, իհարկե engine-ը ուղղակի տողերով չի գնում, այլ շատ ճշգրիտ ասում է կոնկրետ որտեղ է կոդի մեջ, բայց թե մենք ասենք տողերով։ Այդ ինֆորմացիան մենք գրում ենք code stack-ի մեջ, հենց որ ստեղ կգրենք տող 1, չէ՞, քանի որ մենք առաջին տողով ենք սկսում։ Okay, հիմա աշխատացնում ենք այդ կոդը, չէ՞, ու ասում ենք, որ կա մի հատ փոփոխական A, որի մեջ կա 5, որտեղ գրանցենք դա։ Այս օինակում այս A-ը global է, global փոփոխական։ Ինչ նկատի ունեն global, դա նշանակում է այս փոփոխականը չի սահմանված ինչ-որ scope-ի մեջ, այսինքն ինչ-որ փակ բլոկի կամ ֆունկցիայի մեջ, ինքը բաց տարածքում է գտնվում, այսինքն ինքը ամենտեղից հասանելի է, ինքը global փոփոխական է։ Դենց որ մենք իրենք կգրանցենք global-ի մեջ, ասենք որ կա A, որը 5 է։ Կամբան, շատ բարս։ Հիմա մենք պետք է ուրեմն տողը փոխենք, որպեսզի թռնենք ստեղ, չէ՞, դենց որ մենք կդնենք տող 3, կթռնենք ստեղ, բուպ, եւ հիմա պետք է աշխատացնենք այս կոդը։ Ստեղ ինչ է անում։ Դա էլի նույնպես global փոփոխական է ստեղծում foo, բայց իր արժեքը ֆունկցիա է, որը հղված արժեք է, դենց որ այդ ֆունկցիային մենք տեղադրում ենք heap-ի մեջ, այնց որ մենք heap-ի մեջ ինչ որ հասցեյում 0x01 ասենք թե կտեղադրենք այդ ֆունկցիան եւ իրեն կհղենք այդ հասցեյով։ Պոպ, այսպես։ Հիմա մենք պետք է անցնենք 8-րդ տողին, չէ՞, այնց որ ստեղ կփոխենք, դարձնենք 8, պոպ կթռնենք ստեղ եւ կելի կստեղծենք մի հատ global փոփոխական bar, որի արժեքը կլինի իհարկե հղ այս հղված ֆունկցիա արժեքը, չէ՞, ֆունկցիան, այնց որ heap-ի մեջ էլի նրան կտեղադրենք 0x02 օրինակ, այսպես, եւ ուրեմն սա կոպիան ենք անում, դնում ենք ստեղ, որ ստեղծենք մեր հղումը։ Հիմա մենք պետք է թռնենք 15 տողը, չէ՞, այնց որ ասացինք գնացինք 15, թռանք ստեղ, պոպ, եւ ստեղծեցինք զին, որը էլի global փոփոխական է, բայց իր արժեքը դեռ չկա։ Հիմա մենք ստեղից պետք է թռնենք foo-ի մեջ, չէ՞, պետք է թռնենք 4-րդ տողի մեջ, քանի որ սա ֆունկցիա call-ա, չէ՞, մենք պետք է թռնենք ստեղ։ Բայց խնդիրը ինչու՞մ է, որ եթե մենք այս 15-ը փոխենք, դարձնենք 4, մենք կմոռանանք այն փաստը, որ մենք ստեղ ենք։ Ինչի է դա խնդիր։ Դա խնդիրը, որովհետև այն պահին, երբ որ foo-ն ավարտի, մենք պետք է էլի վերադառնանք ստեղ, չէ՞, դենց որ մենք այս տարը այս տեղը չպետք է մոռանանք։ Դենց որ այս կոստակի մեջ, երբ որ մենք այս ֆուն կանչում ենք ու թռնում ենք գալիս ենք ստեղ, պետք է ստեղծենք մի հատ առանձին հատված, որի որտեղ որ մենք կնկարագրենք foo-ի ինֆորմացիան։ Նենց որ եկեք ստեղծենք մի հատ առանձին հատված, այդ առանձին հատվածը իմիջիալս կոչվում է stack frame, նենց որ stack global stack frame-ն է, հիմա էլ foo-ի stack frame-ը կստեղծենք։ Եվ այստեղ մինոպը, ահա, այստեղ մենք կնկարագրենք ուրեմն foo-ի իրավիճակը, այն փաստը, որ մենք գտնվում ենք տող ուրեմն 4-ի մեջ, չէ՞, եւ եկեք աշխատացնենք տող 4-ը։ Ինչ է նա անում, նա ստեղծում է մի հատ փոփոխական z, որին գրանցում է 2, չէ՞, իսկ դա որտեղ ենք գրում, z-ն global չէ, չէ՞, ինքը պատկանում է foo-ին, foo-ի իրավիճակին վրա է ինքը ազդում։ Նենց որ մենք դա կգրանցենք հենց այս stack frame-ի մեջ, foo-ի stack frame-ի մեջ, կասենք, որ կա z, որը 2 է։ Okay, այսպես։ Հիմա մենք ստեից պետք է իջնենք ստեղ, նենց որ մենք տողը կփոխենք, դարձնենք 5, որ թռնենք ստեղ։ Հիմա ստեղից կանչում ենք bar, որ նշանակում է պետք է թռնենք, մեր ուշադրությունը պետք է գնա ստեղ, չէ՞, այս 9-րդ տող։ Բայց մենք չպետք է մոռանանք այն փաստը, որ մենք 5-րդ տողում ենք ստեղ, որպեսզի երբ որ bar-ից վերադառնանք, իմանանք ուր ենք վերադառնում։ Այդ տեղը, որտեղ որ մենք bar-ից հետո պետք է գանք հետ foo-ի մոտ, պետք է մենք հիշենք։ Դրա համար այսա պահպանվում է եւ մենք ստեղծում ենք մի հատ առանձին stack frame bar-ի համար, այսպես։ Եվ ուրեմն, քանի որ թռանք ստեղ, մենք հիմա bar-ի կոնտեքստի մեջ, bar-ի իրավիճակի մեջ, stack frame-ի մեջ մենք 9-րդ տողում ենք, չէ՞, այնց որ մենք կգրենք ստեղ տող 9, ոպ, 9, եւ կաշխատացնենք իրեն։ Ինչ է անում, ինքը ստեղծում է մի հատ փոփոխական d, որի արժեքը հղված արժեք է, չէ՞, object-ը, նենց որ մենք ստեղծենք հղում դեպի մի հատ object, որը մենք դնում ենք ուրեմն heap-ի մեջ, okay։
Լավ, դա էլ այցինք, եւ հիմա մենք պետք է ուրեմն, հա, իհարկե եւ սա հիմա անցնում ենք հաջորդ տող, չէ, 12-րդ տող, այնց որ այսինը դառնում է 12։ Եվ ստեղից հիմա մենք արդեն դուրս են գալիս կամ վերադարձնում ենք d.h, որը 23 է, չէ, այնց որ մենք դուրս են գալիս։ Քանի որ մենք դուրս են գալիս, ֆունկցիայի դերը ավարտվում է, չէ։ Եթե ավարտվում է, նշանակում է այդ ինֆորմացիան իր մասին մեզ այլևս պետք չէ, նենց որ ինչ ենք անում, այ իր ինֆորմացիան դուք հանում ենք, delete ենք անում, ջնջում ենք։ Եվ ինչ պետք է անենք, պետք է վերադառնանք այստեղ, այսինքն նախորդ stack frame-ի տողին, նենց որ եկանք, հասանք ու նորից ստեղ։ Եվ այս bar-ը հիմա, քանի որ մենք հիշում ենք կոնկրետ որտեղ էինք, երբ որ մենք կանչեցինք bar-ին, չէ, ֆույի մեջ։ Երբ որ մենք վերադառնում ենք, մենք գիտենք որտեղ ենք։ Եվ այդ բարին հիմա ուղղակի փոխարինում ենք այդ 23-ով, այնպես որ սա դառնում է 23, օքեյ։ Հետո մենք աշխատացնում ենք 23 գումարած 2, դառնում է 25 եւ վերադարձնում ենք այդ 25-ը, չէ՞։ Վերադարձնում ենք 25։ Եվ քանի որ վերադարձնում ենք, դա նշանակում է մենք ֆույից դուրս ենք գալիս, այնպես որ ֆույի stack frame-ը I love us mess bitch, չէ՞։ Պուպ, իսկ ուր ենք վերադառնում այստեղ, նախորդ stack frame-ին, այնց որ պոպ թռանք էլի ստեղ, իմանալով ու մենք որտեղ ենք, մենք փոխարինում ենք ֆուն 25-ով, եւ հիմա է control log ենք անում եւ ստանում ենք 25։ Լավ, հիմա ես ամեն ինչը հասկացա, հիմա եկեք այս ամենը ուսումնասիրենք debugger-ով, որտեղ debugger-ի մեջ բարձվում է call stack-ը, մենք կարող ենք նայենք եւ ուսումնասիրենք։ Ուրեմն եկեք ավելացնենք debugger, բացենք մեր dev tools-ը եւ աշխատացնենք մեր կոդը, որպեսզի մտնենք debugger-ի մեջ։ Հիմա մի հատ zoom-in անեմ, ահա։ Հիմա ուշադրություն դարձրեք, ստեղ կա call stack։ Այդ call stack-ը հենց այն բանը, որը պահում է այդ stack frame-ները, որը նկարագրում են ներկայ իրավիճակը։ Հիմիկվա իրավիճակը, հիմիկվա stack frame-ը սա է, օքեյ։ Դենց որ եկեք անցնենք առաջ, ուրեմն ստեղծվում է a, որի մեջ գրանցվում է 5, foo bar, եվ հիմա մենք պետք է մտնենք foo-ի մեջ, չէ՞։ Հիմա ուշադրություն դարձրեք stack call-ին ինչ կլինի։ Մտանք foo-ի մեջ։ Պուպ։ Տեսակ, ինչ եղավ։ Foo-ի stack frame-ը առաջացավ ամենավերևից, հա, ասենց բրթեցինք ներքև։ Push այսինքն այսպես ասած։ Օքեյ։ Հիմա ուրեմն ինչ այսինք, ստեղծեցինք local pop-ական z, որի մեջ 2-ս է, դա stack-ի մեջ, stack frame-ի մեջ է պահվում, եւ մտանք ուրեմն bar-ի մեջ։ Ահա, հիմա տեսնակ, հիմա bar-ի stack frame-ը պուպ առաջացավ վերևից։ Եվ մենք հիմա իր համար local pop-ական կստեղծենք d, որի մեջ կլինի object-ը, բայց հղված object, որտեվ իրականում object-ը մենք պահում ենք heap-ի մեջ։ Հիմա նայեք ինչա հետաքրքիր ստեղ, որ մենք այս stack-ով կարող ենք head գնանք, ասենք կարող ենք օրինակ հիմա foo-ի վրա click անենք եւ տեսնենք foo-ի իրավիճակը, տեսանք որ foo-ի վերջին անգամ ստեղ է, այսինքն սա այն տեղն է, որ ինքը հիշում է, օքեյ, վերջին տեղը, որտեղ որ ինքը կվերադառնա, երբ որ մենք հիմա bar-ից դուրս գանք։ Մենք հիմա տեսնում ենք, որ իր մեջ կա z2 եւ այն եւ այն, այսինքն այդ stack frame-ի ինֆորմացիան մենք կարող ենք ուսումնասիրենք, կարող ենք գնանք միջև վերջ ստեղ եթե տեսնենք, որ գլոբալ իրավիճակում կային այս փոփոխականները, z արժեքը դեռ չկա։ Լավ, եկեք վերադառնանք bar-ին, ըհը, եւ հիմա նայեք, հիմա bar-ից երբ որ մենք դուրս գանք, bar-ը կավարտի իր գործողությունը, նենց որ bar-ի stack frame-ը կան հետանա։ Նայեք ստեղ։ Տեսակ, bar-ը այլևս չկա ստեղ։ Bar-ին bar-ը դուրս եկավ stack call stack-ից։ Հիմա մենք ուրեմն կվերադառնանք foo-ի արդյունքը, ինքն էլ դուրս եկավ, եւ հիմա մենք էլի վերադարձանք ուրեմն global scope-ի մեջ։ Այդքան բան։ Ուրեմն մենք տեսանք, թե ինչպես է ուրեմն JavaScript engine-ը հիշում global փոփոխականները global հատվածում։ Տեսանք, որ հղված արժեքները, օբյեկտները, զանգվածները, ֆունկցիաները նա պահում է heap-ի մեջ։ Իսկ գործող իրավիճակը, որտեղ ենք մենք գտնվում կոդի մեջ, ինչ local փոփոխականներ կան, այդ ամենը ինքը պահում է stack-ի մեջ, այսինքն frame-երով։ Ամեն ոնց որ իրավիճակը, ամեն ֆունկցիան ունի իր առանձին frame-ը, ինչու, որովհետև երբ որ այդ ֆունկցիայից մենք վերադառնում ենք, մենք պետք է վերադառնանք նախորդ frame-ի իրավիճակին, որտեղից շարունակենք աշխատելը։ Հիմա նայեք ստեղ, եկեք ստեղ այս bar-ի մեջ մենք անենք throw new error, ինչ որ sense մի բան, հա, մենք ուրեմն ստեղծում ենք մի հատ սխալ, մի հատ error,
bar-ի մեջ։ Հիմա եկեք այս կոդը աշխատացնենք debugger-ով։ Մի րոպե։ Այս debugger-ը հանենք, ուղղակի ինձ console-ն է իրական մետաշկշում, run ենք անում եւ աշխատեց, չէ՞։ Հիմա եթե console-ում գանք, տեսնում եք, մենք տեսանք այսպես մի հատ բան, error։ Հիմա ուշադրություն դարձրեք ստեղ։ Տեսնում եք error-ի տակ կա bar, հետո foo, հետո anonymous։ Ինչ է դա։ Դա stack frame-երի հերթականությունն է, չէ՞։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ ինչ-որ մի բան, ինչ-որ մի տեղ մեր կոդի մեջ ծխվում է, error-ը, այդ սխալը, որ մեզ տալիս է JavaScript engine-ը, ուղղակի չի ասում, որ ինչ-որ վատ բան եղավ, ինքը նաև ասում է, մենք ոնց եկանք հասանք այդ վիճակին, որ ֆունկցիան կանչեց որին, հետո որին, հետո որին, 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 որ հետո նոր հասավ այն մասին, որը ծխվեց, okay? Նենց որ սա մեզ օգնում է հասկանալ, մենք ոնց հասանք այս իրավիճակին, հա, ոչ թե ուղղակի ասում է, այս ֆունկցիայի միջով բամ տրակեց, այլ նույնիսկ ասում է, որ ֆունկցիաները հերթականությամբ կանչեցին, որ հասնեն այդ ֆունկցիային, որը բերեց այս սխալին։ Կարևոր է հասկանալ, որ հիշողությունը դա սահմանափակ resource է, որին կարելի է սպառել։ Օրինակ, նայեք ստեղ, սա ինչ է, սովորական factorial ֆունկցիա է, որը recursion-ով է աշխատում։ Եվ եթե մենք կանչենք factorial 5, եկեք debugger-ով սա քայլենք։ Նայեք, տեսեք ինչ կլինի, եթե աշխատացնենք նրան, մի րոպե։ Okay. Ուրեմն, հեսա մի քիչ zoom in անեմ, որ պարզ լինի։ Ուրեմն, եթե մենք մտնենք իր մեջ, տեսնում եք, որ ուրեմն call stack-ի վրա ավելանում է, ուրեմն այ հիմիկվա factorial ֆունկցիայի framework-ը, չէ՞։ Հետո մենք նորից կանչում ենք factorial, նենց որ այդ նոր factorial-ի frame-ն է ավելանում, տեսակ, հեսա երկրորդը, հետո նորից ենք կանչում factorial, իր stack frame-ն է ավելանում, ահա, հետո մի հատ էլ, ուպ, էլի մտանք, հիմա x-ը 2-ս է, չէ, հիմա մի անգամ էլ պետք է կանչենք նենց որ, պուպ, հիմա x-ը 1-ը, այ հիմա արդեն մենք դուրս կգանք, չէ, գնենք, դուրս չենք գա, մի հատ էլ կմտնենք, այ հիմա դուրս կգանք։ Այսինքն նայեք քանի հատ, 1, 2, 3, 4, 5, 6 հատ factorial stack frame մենք ավելացեցինք, այսինքն 6 հատ frame այդ factorial ֆունկցիայի համար մենք ավելացեցինք իրար վրա, որտեղ անընդհատ իրան կանչում ենք, կանչում ենք, կանչում ենք, կանչում ենք, կանչում ենք, միջև հասանք վերջում, որը արդեն վերադարձնում է 1։ Այ հիմա որ վերադառնանք ստեղից, նոր արդեն այդ ամինչը, որ ավելացել ենք, կսկսենք հանել, չէ՞։ Հիմա սա ենք անում, հետո սա ենք անում, հետո սա ենք անում, հանում, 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 ու հիմա արդեն ստանում ենք պատասխանը, որը կլինի 120, չէ՞։ Այդքանը պարզ է, հիմա բայց նայեք ստեղ, եկ հաշվարկենք factorial-ը ոչ թե 5-ի, այլ ինչ-որ շատ մեծ թվի։ Հիմա ինչ կլինի, եկեք աշխատացնենք, տեսակ, alert չտեսանք, պատասխան չտեսանք, եկեք console-ում ուսումնասիրենք, տեսեք ինչ ստացանք, ես ինչ հետաքրքիր է։ Maximum call stack size exceeded. Այսինքն stack-ի maximum-ը մենք սպառել ենք եւ ստացանք error։ Իմիջալոց ես տեսեք իր stack-ը, frame-ը, հա, stack-ի, տեսակ factorial, որը կանչել է factorial, որը կանչել է factorial, որը կանչել է factorial, տա-տա-տա, ու այնքան շատ է դարել, որ ինչ որ մի պաս սպառել ենք maximum-ը եւ ծխվել է եւ ստացել ենք այս error։ Այս error-ը մեկ-մեկ նաեւ կոչվում է stack overflow, այսինքն stack-ը, ոնց որ after end որ ջուր եք լցնում բաժակի մեջ ու ինքը թափում է, այդ կոչվում է overflow, այսինքն stack-ը արդեն հասել ենք այն վերջին նիշին։ Մենք նույնպես պետք է լինենք զգուշ heap-ի հետ։ Ուրեմն heap-ի ինֆորմացիան ոնց է ջնջվում։ JavaScript engine-ը ունի automatic garbage collection, այսինքն ինքը ունի մի հատ համակարգ, որը ժամանակ առ ժամանակ արտանում է եւ ուսումնասիրում է արժեքները heap-ի մեջ։ Եվ եթե նրանք հասանելի չեն մեր կոդից, այսինքն կամ global փոփոխականից կամ որևէ փոփոխականից call stack-ի մեջ, ուրեմն ինքը նրան ջնջում է։ Եթե հասանելի է, բնականաբար պահում է։ Ուրեմն, այսինքն ինչ է ստացվում, որ JavaScript engine-ը, երբ որ ընդունում է կոդը, ինքը իրեն թարգմանում է, դարձնում է մի հատ abstract syntax tree, ստրուկտուրա, որ ինքը հասկանում է, եւ հետո սկսում է իրան աշխատացնել։ Աշխատացնելու ընթացքում նա պետք է հիշի տարբեր բաներ։ Իրավիճակը, որտեղ է նա գտնվում, որ ֆունկցիայի մեջ է, ինչ փոփոխականներ կան local-ի, ինչ հղված արժեքներ կան եւ իհարկե global արժեքները։ Ինքը ուրեմն օգտագործում է stack, որպեսի stack frame-ով ինքը պահի ներկա իրավիճակի ինֆորմացիա, որտեղ է նա գտնվում, ինչ local փոփոխականներ կան եւ այլն։
Հիպի մեջ նա պահում է հղված արժեքները, օբյեկտները, զանգվածները, ֆունկցիաները եւ այլն, եւ իհարկե նաեւ առանցին պահում է գլոբալ փոփոխականները։ Այդքան բան, հույսով եմ այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։